Հակառակորդություն, հարգելի գործընկերներ, նախագծի բովանդակությունը հետևյալն է. Հայաստանի Հանրապետության գործող աշխատանքային օրենսգրքի համաձայն, մասնավորապես 95-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն, թույլատրվում է ժամկետային աշխատանքային պայմանագիր կնքել համատեղությամբ աշխատողի հետ. Նրանք բուհերի հետ ունեին անժամկետ պայմանագիր, բուհերը նրանց քաղաքական պաշտոնում ընտրվելու հանգամանքը մեխանիկորեն հիմք ընդունելով, նրանց անորոշ ժամկետով կնքած աշխատանքային պայմանագրերը դարձնում էին առանց աշխատողի համաձայնության ժամկետային, որպեսզի ամեն տարի գնաս բուհի ղեկավարին խնդրես, աղաչես, որ քեզ հետ ևս մեկ տարով ժամկետային պայմանագիր կնքի։ Այսինքն աշխատողի կներեք այդ ժողովրդական ասույթի համար, պոչը դնում էին գործատուի ոտքի տակ։ Ինչի, եթե տվյալ աշխատողը տվյալ բուհի համար իրականացնում է մշտական բնույթ կրող գործունեություն, ինչ նշանակություն ունի, որ նա ընտրվել է քաղաքական պաշտոնում։ Ինչի ենք մենք գրել միայն ընտրովի քաղաքական պաշտոնում, քանի որ անկեղծ ասած իսկ սկզբանե նպատակն այն էր, որ դա վերաբերեր բացառապես պատգամավորներին, բայց մտածեցինք, որ կարող է այստեղ կարծիք ստեղծվի, թե մենք մեր դարդերն ենք հոգում, դրա համար մենք դրեցինք ընտրովի քաղաքական պաշտոնի, բայց ինչի է հենց դա վերաբերում հատկապես պատգամավորին, որովհետև Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրության համաձայն պատգամավոր այն եզակի պետական բարձրաստիճան պաշտոնատար անձն է, ում վերաբերյալ գործունեությունը կարգավորող օրենքի, մասնավորապես ազգային ժողովի պատգամավորի գործունեության երաշխիքների մասին 2016 թվականի օրենքի համաձայն պատգամավորը աշխատում է չնորմավորված աշխատաժամանակով, այսինքն նա լիարժեք հնարավորություն ունի պատգամավորի աշխատանքը զուգորդել գիտամանկավարժական գործունեության հետ։ Այս փոփոխությունը բխում էր Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքով ամրագրված սկզբունքներից մեկի՝ աշխատանքային հարաբերությունների կայունության սկզբունքից, որը ամրագրված է ոչ միայն աշխատանքային օրենսգրքում, այլև Հայաստանի Հանրապետության կոմից վավերացված միջազգային կարևոր փաստաթղթերից մեկում վերանայված Եվրոպական սոցիալական խարտայում։ Խնդիր ընդամենը այն է, որ մարդիկ, ովքեր դառնում են պատգամավոր կամ ընտրվում են, ասենք, համայնքի ղեկավար, նրանք իրենց բուհերի հետ, իրենց աշխատանքային հարաբերությունները շարունակեն անորոշ ժամկետով։ Նախորդ գումարման ժամանակ դեպք եղավ, երբ պատգամավոր ընտրված դասախոսին դարձրեցին ժամկետային աշխատով, պատգամավոր չդարձավ այդ անձը այս գումարման ազգային ժողովում, և միաժամանակ զրկվեց և պատգամավորի աշխատանքից, և իր գիտամանկավարժական գործունեությունը շարունակելու հնարավորությունից։ Մի խոսքով, այս նախագծի ընդունումը կնպաստի բուհերում դասավանդող, միաժամանակ նաև համատեղության կարգով ազգային ժողովում պատգամավորի պաշտոն զբաղեցնող կամ այլ ընտրովի քաղաքական պաշտոն զբաղեցնող անձանց երաշխավորված աշխատանքի իրավունքի իրականացմանը։ Խնդրում եմ, նկատի ունենալով այն, որ խնդիրը վերաբերում է լայն զանգվածների, ազգային ժողովը, եթե անգամ հակված է դեմ քվեարկել, բայց գոնը խնդիրը քննարկի, որովհետև ես պետք է գործնասերություն մի նախադասություն ընդամենը, հարգելի նախագահ, չեմ ուզում կոնկրետ որևէ անձի մեղադրել, բայց ինչ-որ տպավորություն է ստեղծվում, որ կառավարությունը, որ նախագծի վերաբերյալ, որ բացասական եզրակացություն է տալիս, ազգային ժողովը ստիպված է հետևել կառավարության բարքին։ Հիմա ինչա, մենք խորհրդարանական վերահսկողություն իրականացնում կառավարության նկատմամբ, թե կառավարությունը կառավարական վերահսկողություն է իրականացնում խորհրդարանի նկատմամբ։ Խնդրում եմ, գոնե այս տպավորությունը ցրելու համար ազգային ժողովը համաձայնություն տա ընդամենը խնդիրը քննարկել և ավելի մանրամասն ներկայացնել։ Շնորհակալություն։